Վարքյան չկորցնելով բացում են հարցաթերթն ու անցնում գործի։ Մրցակցությունը մեծ է, յուրաքանչյուր պատասխանը որոշիչ։ Ուսումնական տարվա մեկնարկի հետ սկսվելու է ամենախելացին նախագծի 4-րդ եթերաշրջանը։ Մարզային դպրոցների 12-ից 13 տարեկան խելացի աշակերտները արդեն հաղթահարել են 40 հարցերի արգելքը։ Հերթը Երևանցի դպրոցականներինն է։ Շատ հեշտ հարցեր կային ամեն դեպքում, բայց ասենք Apple-ի ստեղծողը, Apple-ի հիմնադիրը ես ամոթա երևի, որ չկարացա հիշել։ Նախագծում հայտնվելու համար դպրոցական գիտելիքները բավական են, բայց ամենախելացի կոչմանը կարժանան նրանք, ովքեր լրացուցիչ գրականություն են կարդում, հետաքրքրվում են արվեստով ու պատմությամբ։ Ամենախելացին փոխում է այդ տենդենսը, որ երեխաները միայն դպրոցում են որոշակի գիտելիք ձեռք բերում, քանի որ նրանք խաղերը դիտելով հասկանում են, որ միայն դպրոցում սովորելով, դպրոցական գիտելիքին տիրապետելով հնարավոր չէ հաջողության հասնել, իրենց մեջ էլ այդ հետաքրքրասիրությունը արդեն իրենց դրդում է կարդալ, դիտել, հետաքրքրվել։ 20 րոպե գիտելիքը ցույց տալու համար։ Հարցաթերթերը հանձնելուն պես երեխաները սկսում են քննարկումները, համեմատում ճիշտ պատասխանները։ Ես շատ նոր գիտելիքներ եմ վաստակում ստանում ամենախելացին դիտելով։ Անհամբեր սպասում եմ նոր եթերաշրջանին։ Քննարկումների շարունակությունը դրսում է լարված ու անհանգիստ ծնողների հետ։ Հայաստանի ճարտարապետ Համլետը, հա, բայց ֆրանսիականն է։ Իսկ դեմ անգլիականն է։ Էսա ֆրանսիականն է։ Այ, տեսա՞ր։ 4-րդ դասարանի մարկը վստահ է ճիշտ է պատասխանել 40 հարցից 34-ին։ Դրանք իր սիրելի առարկաներից էին աստղագիտություն եւ ֆիզիկա, սխալվել չէր կարող։ Ամենախելացին նախագծին հետևում է առաջին եթերաշրջանից, այս տարի արդեն կարող է մասնակցել 12 տարեկան է։ Հենց առաջի 20 հարցը ես առանց մտածելու նշեցի, երբ են նշում բանակի օրը Հայաստանի, Ավստրալիայի մայրաքաղաքը, ազատանկման արագության։ Արմենիա հեռուստաընկերության ամենաինտելեկտուալ նախագիծն ապացուցեց, երեխաները կարդում են, հետաքրքրվում են գիտությամբ, նաև սպորտով ու արվեստով։ Նախագծի հաջողությունը փաստում են ամեն եթերաշրջանի հետ ավելացող դիտումները։ Առաջին եթերաշրջան, եթե գալիս էին բոլոր նրանք, ովքեր ուղակի լսել էին խաղի մասին եւ գալիս էին հայտագրվում են եւ մասնակցում են, այս եթերաշրջանին բոլոր այն մասնակիցները, ովքեր հայտագրվել են, արդեն ունեն իրենց հստակ պոտենցիալը խաղին մասնակցելու եւ արդյունքների առումով շատ ավելի լավ դրական արդյունքներ են գնահատվել։ Իհարկե չեմ կարող նշել, թե որ մարզից ավելի շատ ունենք, որից չէ, դա արդեն պարզ կլինի սեպտեմբերին, բայց ընդհանուր առմամբ ցուցանիշներից մենք շատ գոհ ենք։ Նախընտրական փուլը հաղթահարեց 96 դպրոցականները, գիտելիքի մրցույթը կշարունակեն հեռուստատեսային փուլում։ Ամենախելացին կբացահայտվի Արմենիա հեռուստաընկերության աշնանային եթերաշրջանում։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։